Համասկայինի լուսի Tutunjian ցուցադրաստրահին մեջ բացումը կատարվեցավ Զոհրաբ Կիրեջյանի ցուցահանդեսին։ Բացման խոսքով հանդես եկավ Սյուզի Դերդերյան, որ արվեստասեր հասարակության ներկայացուց Զոհրաբ Կիրեջյանը, որ հայ հասարակության ծանոթ է նաև իբրև արձակագիր, աշխատակցելով քրական զանազան բարբերաթերթերու հետ։ Աբա անհայտնեց, որ Զոհրաբ Կիրեջյան հրադարագած է 3 հադորներ եւ անդամ է Հայաստանի քրողներու միության։ Իր գարկին հանդես եկավ նաև Միսակ Տերզյան, որ նույնպես ողջունեց ներկաները ցուցահանդեսին բացման արդիվ։ Անսավ թե Զոհրաբ Կիրեջյան հայ քրականության մեծ ծանոթ է նաև իբրև քրող, իսկ քերանգարները առավել ապարգահատ կանշվին հստակությամբ եւ զանազան քույներու սիրով։ Միսակ Տերզյան հաստատեց, որ Զոհրաբ Կիրեջյանի կորզունեությունը գարթյունավորվի արվեստի եւ քրական քեղեցիկ կորզերով, որովհետեւ իր մեջ մեկտեղված են արվեստը եւ քրականությունը, ավելցնելով, որ Զոհրաբ Կիրեջյան դպրոցական օրերին ի վեր դարբեր սեր ունեցած է թուղթին եւ քույներու նկատմամբ, իսկ անոր առաջին կորձերը, որոնք ներառված են ցուցահանդեսին մեջ, նկարված են դագավին 1950 թվականին։ Նշենք, որ ցուցահանդեսը բաց կմնա մինչև 11 հունիս 2015։